Ես բաց ասել եմ ինձ ասում։ Ժողովուրդը քանդեց մեր ազգի տունը։ Ազգային արժեքները կետաֆրվեցին։ Ազգային սրբությունները ոտնահարվեցին։ Ու նույնիսկ գնալով ես համոզվում եմ, մեր բանակը այդ ինչքան էր ամուր, այդ ինչքան էր ոգինտեղը, որ 3 տարի փաստորեն ինքնահոսով, իներցիայով առաջ էր ընթանում, որտեղ այս ոչ փոչ, այս թշնամական իշխանությունը առաջին օրից հարվածեց բանակը։ Ինչքան հզոր էր այդ մեր բանակը, որ այդքան ժամանակ էլ դիմացավ ու կռվեց 4 պաշտոնական պետության դեմ։ Ժողովուրդ, ես մեղադրում եմ քեզ, ես այն ժողովրդի հետ եմ, որը Նիկոլն է ճանաչում, ժողովուրդը մեզ ձայն է տվել, ինչ ուզենանք անենք, գլուխը պատին ես տվել, պատն էլ գլխին, քեզ հավատացել է, իսկ դու դավաճանել ես, դու դավաճանել չես, դու թշնամի ես ուղղակի արյունով, հոգով, սրտով, մարմնով, ամեն ինչով թշնամի ես, ժողովուրդ, դու պետք է քեզ նայես հայերու մեջ, ես հիմա մասնակիցն եմ ազգային ազատագրություն շարժման ստորագրահավաքին, ես դեռ ցավով եմ արձանագրում, ես չգիտեմ ինչի հետ հանգուտել, օրդանիով անցուդարձ են անում ջահել տղաներ հայացքներում դատարկ, նրանց հետաքրքիր չէ այդ ստորագրահավաքին, ինչի ջահել աղջիկներ գեղեցիկ տեղը տեղին հակացկաբաց ծամոնը բերանում թուչիկը գլխի բովանդակության, հրհրալով անցուդարձ են անում, կարծեք է վարգի կուրսեկան ձիրն է, այդպես չի կարելի, երկիրը փուլ է գնում, մի անգամ կարդացեք Միրաքյանի լուրդալուրը, մենք հիմա այդ լուրդալուրի հոտի նման իջնում ենք դեպի անդունդը, այսպես չի կարելի, ես ինչքան է ծանոթացել եմ մեր նախատասություններն են, իմ հորյոքով թողն է կամավոր զովել, բայց ես ապշած եմ այն ծնողների վրա, որոնք այդքան շուտ մոռացան իրենց զավադիրի հիշատակը, ես ամաչում եմ իրենց փոխարեն, այդ խաչիկ, վաչիկ, այդ կաբարեի երջում մակարտակի երկերի տակ բարելը, ես չէ սավատում, որ նրանց ծնողները, ոչ, զողվածի ծնողը չէ հատնի կանաչ կարմիր ու զուզգան խաչիկ վաչիկի ինչունների տակ բարելը, կեսեք ինչ աշճանի ստոր են դրան, ինչ աշճանի ծրագրավորված են եկել մեր երկիրը կլանելու, ժողովուրդ վեր կաց, ես հիմա ուզում եմ մեր երկու մեղադրական խոսք ասել, մեր խորհրդարանական ընդդիմության հասել, այն օրը երբ այդ ապիկարը մատ էր թափ տալիս, այդ օրը էր թափ տալիս, դու մատ ունես Ալիևի վրա մի անգամ թափ տուր, ես ասել եմ իմ հարցազրույցում, այդ ժամանակ մեր ընդդիմության պատգամավորներից գոնե մեկը պիտի կողմնորոշվեր, կոշիկը հաներ ու ուղիղ այդ լկտի ճակատին խփեր, որ իմանար թե ինչ է նշանակում պատգամավորի վրա մատ թափ տալ, այ քեզ այս քաղաքը ոչ մի երկրում չկա։ Շնորհակալություն։